ինչու է իրական Հայաստանի գաղափարախոսությունը ասում՝ մեր պետությունը մեր ինքնությունն է։ Հետևյալ պատճառով, եթե մենք հիմա խոսենք հայկական ինքնության մասին, ինչ կհիշատակենք առաջին երեք բանը, ինչը կհիշատակենք։ Իմ կարծիքով մենք կհիշատակենք հայոց գրերը, քրիստոնեությունը, հայ առաքելական եկեղեցին։ Եթե Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին է մեր ինքնությունը, հայոց գրերը եւ քրիստոնեությունը, ինչ ենք ասում պետությունը մեր ինքնությունն է։ Ամբողջ խնդիրն էն է, որ այս երեք առանցքային ինքնության սյուները մենք ձեռք ենք բերել պետության շնորհիվ եւ պետական որոշումների արդյունքում։ Ինչու ենք մենք քրիստոնյա։ Ինչու ենք մենք քրիստոնյա։ Մենք քրիստոնյա ենք մի պարզ պատճառով, որովհետեւ Տրդատ մեծ թագավորը առավոտյան վերակացե եւ հրովարտակ ստորագրե, որ մենք այլևս քրիստոնյա ենք։ Ուրիշ պատճառ մեր քրիստոնյա լինելու, ես վարչական նկատի ունեմ կազմակերպչակ չկա։ Հաջորդը, ինչու եւ ինչպես են ստեղծվել հայոց գրերը։ Եւ ինչպես, երբ որ Մեսրոպ Մաշտոցը եւ Սահակ Պարթևը ուր են գնացել այդ հարցով, այդ հարցի լուծման, երբ որ իրենք դրա անհրաժեշտության առաջ ծագել են, ուր են գնացել այդ մարդիկ, ում են դիմել։ Դիմել են Վռամշապուհ արքային, բայց ինչի են դիմել Վռամշապուհ արքային։ Որովհետև գնացել են եւ Վռամշապուհ, ինչ որ ասում եմ, ընդ որում պատմության գրքերում գրված է։ Այս ուղղակի պետքա նայել, պետքա նայել եւ պետքա տեսնել։ Պետքա լսել եւ պետքա լսել եւ պետք է իման գնացել են Վռամշապուհ արքային ասել են թագավորն ապրած կենա, այն որ դուք 100 տարի առաջ որոշմամբ քրիստոնեություն եք ընդունել, մեր վրա էլ դրել եք պարտականություն, որ մենք քրիստոնեությունը տարածենք, չէ՞։ Մի դար անցել է, բայց մեր բնակչության մեծամասնությունը շարունակում է մնալ հեթանոս։ Չի մտնում քրիստոնեությունը մարդկանց մեջ։ Ինչու՞։ Որովհետև հնարավորություն գործիք չունենք մարդկանց հաղորդակից դարձնելու քրիստոնեության հետ, որովհետև առանց Աստվածաշնչի թարգմանության, հայերեն Աստվածաշնչի հնարավոր չի տարածել քրիստոնեությունը։ Եվ Վռամշապուհ արքան ասե, որ գիտեք ինչ, մի հատ Դանիել Ասորի կա, որը ինձ ասել է, որ ինքը ունի հայերեն նշանագրերը, գնացեք մի հատ այդ նշանագրերը բերեք։ Գնացել են, ուղարկել են եւ բերել են Դանիելի գրերը, հետո պարզվել է, որ լեզուն զարգացել է եւ այդ տառերը չեն արտահայտում հայերենը։ Եվ դրանից հետո Մեսրոպ Մաշտոցի առաքելությունը ձևավորվել է եւ Վռամշապուհ արքան անձամբ է դուրս եկել թափորի գլխավորությամբ Մեսրոպ Մաշտոցին դիմավորելու, երբ որ նա վերադառնում էր առաքելությունը կատարված։ Եվ այս դրվագը եւս մի ապացույց է, որ Մեսրոպ Մաշտոցի առաքելությունը պետական առաքելություն էր։ Ի դեպ, Մեսրոպ Մաշտոցը կրոնավոր դառնալուց առաջ պետական պաշտոնյա էր։ Ինքը կրոնավոր դարձել է ըստ ամենայնի կրթական համակարգում աշխատանքի անցնելու համար, որովհետև այն ժամանակ կրթվելու ուրիշ տեղ, քան եկեղեցին չկար։ Եկեղեցուց առաջ մեհյանն էր կրթվելու տեղը։ Այսինքն հին աշխարհում կրթվելու տեղը դրանք կրոնական ինստիտուտներն էին։ Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին աշխարհի անկախ եկեղեցիներից մեկն է, ինքնուրույն եկեղեցիներից մեկն է, որը մեզ համար հպարտության աղբյուր է։ Ինչու է Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին անկախ։ Անկախ է մի պատճառով, որովհետև ինչպես գիտեք, 373 թվականին, երբ որ Ներսես կաթողիկոսը մահացավ, անհրաժեշտություն կար նոր կաթողիկոսի ընտրություն կազմակերպելու։ Եվ Պապ թագավորը, որը ընդամենը 3 տարի էր թագավորում, ասեց՝ մի րոպե, ինչու պետք է Հայաստանի, այն ժամանակ կաթողիկոս չէր իմիջիայլոց, եպիսկոպոսապետ էր կոչվում, որը նշանակվում էր Կեսարիայի մետրոպոլության կողմից։ Ինքը ասեց՝ մի րոպե, մենք պետություն ենք անկախ, ինչու պետք է մեր կաթողիկոսին նշանակեն Կեսարիայից։ Մենք կարող ենք ինքնուրույն դա անել, եւ Պապ թագավորի որոշմամբ որոշվեց, որ այսուհետև հայ առաքելական եկեղեցու առաջնորդը կընտրվի տեղում հայաստանցիների կողմից։ Եվ սա է միա ուրիշ պատճառ գոյություն չունի, թե ինչու է Հայաստանյայց առաքելական եկեղեցին անկախ։ Եվ եւս մեկ-երկու փաստ։ Ինչու է Մայր Աթոռը Էջմիածնում։ Մի պատճառը այն է, որ Միածինը իջել է Այդտեղ, բայց ինչու է այդտեղ իջել։ Որովհետև ինքը իջել է մայրաքաղաքում, պետության մայրաքաղաքում, Վաղարշապատը եղել է Հայաստանի մայրաքաղաքը։ Եվ հետևաբար էս է պատճառը, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը ասում է մեր պետությունը մեր ինքնությունն է, բայց որպեսզի հանկարծ որևէ հարց չծագի այս թեզի հետ կապված, հարց է առաջանում, 301 թվից առաջ մենք հայ եղել ենք, թե չենք եղել։ Մենք հայ կոչվել ենք, թե չենք կոչվել։ Բնականաբար կոչվել ենք, բա քրիստոնեությունն էլ չի եղել, տառերն էլ չի եղել, Հայաստանյաց առաքելական եկեղեցին էլ չի եղել։ Մենք ինչի հաշվին ենք, բա ո՞նց է որ մենք հայ ենք կոչվել։ Մենք հայ ենք կոչվել մեր պետության քաղաքացի կամ այն ժամանակ կոչվում էին հպատակ։ Մենք հայ ենք կոչվել մեր թագավորների հայ լինելու պատճառով, մեր երկրի Հայաստան լինելու պատճառով, որովհետև դրանից 300 տարի առաջ էլ ենք մենք հայ եղել, 400 տարի առաջ էլ ենք մենք հայ եղել, 500 տարի առաջ էլ ենք մենք հայ եղել, այսինքն այդքան դեռ կար, դեռ քրիստոնեությունը պետք է գար։ Եվ հետևաբար մեր պետությունը մեր ինքնությունն է, եւ մեր ինքնությունը մեր պետությունն է։